Այստեղ կարող է լինել ձեր գովաստային հոլովակը։ Այսօր կենտրոն և նոր կմարաշ դատարաններում քննվում էր մարտի 1-ին սպանված զինծառայող Տիգրան Աբգարյանի իրավաջորդների հարցը, որով վիճարկվում էր դատախազության և հատուկ քնչական ծառայության անգործությունը։ Ըստ սպանվածի մոր Ռուզաննա Հարությունյանի, գործը պիտի հարուցվեր այն ժամանակվա պրեզիդենտի առաջ, որ հրաման չտարզին, որին վերին կանգնեցին, որ ինչ գործ ունի, 7 ամսվա ծառայողը ինչ գործ ուներ կանգնել ժողովրդի դեմը։ Ազգային ժողովի շենքի մոտ այսօր հավաքվել էին ապարան քաղաքի բնակիչները, որոնք բողոքում էին արժեյում ներկայացված օրինագծի դեմ, ըստ որի առանց զինվորական գրքույկի հնարավոր չի լինի ընդունվել ոստիկանական ակադեմիան։ Մենք պատրաստ ենք ծառայելու, կգանք, ուղղակի ուզում ենք, խնդրում ենք, որ ընդունվենք, մի տարի է սովորում ենք, տանեն բանակ, մենք շարունակենք մեր այդ ուսումնալի կշարունակենք։ Այսօր մամուլի ազատության օրվա արդիվ հետ շաբաթաթերթի լրագրողները անցորդներին բաժանում էին իրենց թերթը, իսկ նրանց, ովքեր հրաժարվում էին թերթը վերցնել, ազատություն էին մաղթում։ Ոստիկանությունը փորձում էր խոչընդոտել հետքի ակցիային։ Ես չէ ասի, թե մեր ոստիկանները ուղղակի շատ ուրախadir են, պարզապես շատ վախեցած են, ամեն շարժ փորձում են ճնշել, չեմ հասկանում ինչու։ Էլ որտեղ մնաց ազատությունը, եթե մարդ Երևանի փողոցներում ազատ չկարողանա բաժանել այն, ինչ ուզում է, առավել եւս եթե դա ինչ-որ ռումբ չի, դանակ չի, չգիտեմ, մարդասպանության առարկա չէ, այլ ընդամենը չէ։ Նկարիչների միությունում ինֆորմացիա ազատության կենտրոնը այսօր ցուցահանդես էր կազմակերպել, որտեղ ներկայացված էին լրագրողների 30 լավագույն լուսանկարները։ Խոսքի ազատության վիճակը գնահատում են գլխավոր դատախազ Աղավան Հովսեփյանը և մարդու իրավունքների պաշտպան Արմեն Հարությունյանը։ Ազատ խոսք ասելու մենք պիտի կարողանանք ճշմարիտ խոսքը տարբերել ազատ խոսքը կառուցողական է, ազատ խոսքը բարի է, ազատ խոսքը միշտ դրական Ես համարում եմ, որ ոչ ազատ է Հանրապետությունում, այդպես է, և շատ անելիք ունենք։ Իհարկե շատ դեպքերում խնդիրները բարձրանում, որ իրավունքը նաև չարաշահվում է, բայց այդ չպետք է առիթ դառնա, որ սահմանափակենք խոսքի ազատությունը։ Այսօր հետաքննող լրագրողներ կազմակերպության ղեկավար Էդիկ Բաղդասարյանը և բնապահպան Մարիամ Սոխուդյանը ազանգել էին Էրեբունու թունաքիմիկատների գերեզմանոցում ստեղծված վիճակի մասին։ Երկու ամիս առաջ անհայտ մարդիկ սկսեցին այդ գերեզմանոցը փորել։ Ըստ Էդիկ Բաղդասարյանի, պետք է պահանջել բնապահպանության նախարարի հրաժարականը, եթե իր ֆունկցիաները նա չի կարողանում կատարի, պետք է պահանջենք նաև արտակարգ իրավիճակներից պահանջենք շտապ ինչ-որ քայլեր ձեռնարկեն։